Այսօր հունիսի 1-ն է երեխաների պաշտպանության միջազգային օրը, որը ավանդաբար ամեն տարի նշվում է Վրաստանում։ Երկրով մեկ նախատեսված էին բազմաթիվ ժամանցային միջոցառումներ։ Հունիսի 1-ը սահմանվել է 1925 թվականի Ժնևում երեխաների պաշտպանությանը նվիրված համաշխարհային կոնֆերանսի ընթացքում։ 1949 թվականին էլ կանանց ժողովրդավարական միջազգային դաշինքը երեխաների պաշտպանության օր անցկացնելու որոշում է ընդունել։ Տոնն առաջին անգամ նշվել է 1950 թվականին։ Նշենք, որ այսօրը խորհրդանշական է Վրաստանի և աշխարհի այլ երկրների համար։ Գրեթե յուրաքանչյուր անկյունում նշվում է այն փուչիկներով, ուրախ երաժշտությամբ, հաճելի ակնթարթներով։